Գրանտ, ահա այն հյուրանոցային համալիրը, որ աչքի է զարնում դեռ հեռվից, իր վեհաշուկ տեսքով ու շքեղությամբ իսկ մոտենալիս արդեն աչքի շոյում իր ուրույն ոճով։ Շլացնող հրավառությունն ու տոնական կատարումները ազդարարում են տարածաշրջանում իր նմանը չունեցող հյուրանոցային համալիրի բացման մասին։ Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ ու անգլիացի գործընկերների հետ համատեղ հսկայական ներդրումների արդյունքում այսօր արդեն իրականություն է դառնում այս հյուրանոցի կենսագործումը։ Այստեղ Մուլտիգրանտ հյուրանոցային համալիրում են մեկտեղվել բարձրաստիճան պաշտոնյաներ, կառավարության ղեկավարի գլխավորությամբ Փարավոն հանգստի և ժամանցի համալիրի բաժնետեր, Դարեն Քինը, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններ, սպորտի ու մշակույթի երախտավորներ, գործարար աշխարհի մարդիկ։ Շնորհավորանքներն ինչպես նորակառույցի բացման, այնպես էլ մեր երկրում նոր ներդրումների արդիվ են։ Շնորհիվ Գագիկ Ծառուկյանի, արտասահմանցի գործարարները տեսել են հուսալի գործընկերոջ։ Գիտեն, որ ներդրումներ կատարելով իրենց համար օտար հողում կամ մեկը, որը պատասխանատվությամբ է վերաբերվում յուրաքանչյուր նման օրինակ գործակցության, ինչը Հայաստան կբերի նորանոր ներդրումներ նորանոր աշխատատեղերով։ Դարեն Քինը անթակույցի ասմունքով է խոսում Մուլտիգրանտ հյուրանոցային համալիրի ու անձամբ Գագիկ Ծառուկյանի հետ գործակցության մասին։ Very happy to be here today. Շատ ուրախ եմ գտնվել այստեղ, այս հրաշալի հյուրանոցի բացմանը։ Իսկապես շքեղ և ֆանտաստիկ կառույց է, որի ճարտարապետական և դիզայներական լուծումները համապատասխանում են միջազգային ամենաբարձր չափորոշիչներին։ Շնորհիվ այս ինքնատիպ հյուրանոցային համալիրի Հայաստանում կստեղծվեն նոր աշխատատեղեր, վերելք կապրի նաև զբոսաշրջության ոլորտը։ Ուզում եմ ընդգծել, որ առանց հուսալի և վստահելի գործընկերոջ ոչ մի ներդրում, ոչ մի աշխատանք հաջողություն ունենալ չէր կարող։ Ես շատ ուրախ եմ, որ մենք աշխատում ենք պարոն Գագիկ Ծառուկյանի հետ և մեր գործակցությունն ամենաբարձր մակարդակի վրա է։ Հյուրերի հիացական հայացքների ներքո էլ բացվում է տարածաշրջանում իր մասշտաբներով ու պերճաշուկությամբ աչքի ընկնող Մուլտիգրանտ հյուրանոցային համալիրը։ Բացման պատիվը վերապահված է համալիրի համասեփականատեր Դարեն Քինին և Գագիկ Ծառուկյանի ավագ որդուն Նվերին։ Բավական ժամանակ է պետք հասցնելու ծանոթանալ այն ամենին, ինչ առաջարկվում է հյուրանոցի այցելուներին։ Արհեստավար ռազմակազմը պատրաստ է գոհացնել ամենախստապահանջ այցելուին։ Այստեղ հոգացել են ձեր հանգստի ու հարմարավետության ամենանրբին կմահաճույքները։
Գագիկ Ծառուկյանը հատուկ ընդգծում է, որ իր համար հատկապես կարևոր է սեփական երկրում ներդրումներ անելը և կրկնակի ուրախալի է, երբ նման մեծամասշտաբ նախագծերում նաև հսկայական ներդրումներ են անում արտասահմանցի գործընկերները, որոնց համար ամենակարևոր գործոնը վստահելի գործընկերների առկայությունն է։ Միայն պետք է երկրում վստահություն լինի, որ գումարները ներդնեն։ Առանց ներդրման ոչ մի զորացում զարգացում չի կարող լինի։ Պետք է վստահություն հավատ լինի, որ մարդիկ էլ կարողանան երկրում փող ներդնել։ Որ իրական փաստը տեսնում ես, որ իմ արտասահմանյան գործընկերները, այո, նախատեսված էր 100 միլիոն, բայց այդ վստահությունը հավատքը կա, որ եւ իրենք ասեցին, որ մոտավորապես 150 միլիոնից առավել գումար են դրել հավատալով, վստահելով ապագային երկրին իրենց գործընկերոջը, որ իրոք դրել են, տեսնում եք, որ այսօր համատարած այսպիսի կառույց չկա, որը դա եւ հպարտություն է մեր երկրի եւ հզորություն է եւ հիմնական քայլը եւ աշխատատեղերի եւ ቱրիզմի զարգացման համար։ Պատահական չէ, որ դժվարին ժամանակաշրջանում, երբ շատերը ընկած են հուսահատության գիրկը, օր առաջ է բացվում հյուրանոցային համալիրը։ Պետք չէ մեզանից հեռացնել վաղվա օրվա հանդեպ հավատն ու հույսը, պարզապես պետք է գործել ու ստեղծել նոր աշխատատեղեր, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հյուրանոցը մենք նախատեսել էինք 2015 թվականի հունվարի 20-ին իմ գործընկերներ պայմանավորել ենք, բայց տեսնելով տնտեսական ճգնաժամը, դրամի արժե զրկումը, որը խուճապի մեջ ընկած ամբողջ ազգը եւ գործարները եւ ժողովուրդը, իհարկե մենք պետք է նախատեսված քայլեր ունենանք, ծրագրեր, առաջարկներ դրանց դեմը առնելու, բայց տեսնելով, որ ոնց ասեմ, պետք է մեկը քայլ կատարի, դրա համար ես իմ գործընկերներին դիմեցի, որ ավելի շուտ բացենք, որ խուճապը մի քիչ կոտրվի, որ համապատասխան հիմնական պատճառը սա էր, որ ոչ թե անդադար փակվում են, բարձանում են գները, խանութներն են փակվում եւ դրա համար բացվում են, որ մեր ժողովուրդ արժանի է լավ ապրելու, ամեն ինչ հնարավոր, հնարին ոչինչ չկա, որը դա պետք է իրոք տանը զարգանա, հզորանա եւ իհարկե պետք է ներդրումները լինեն, որը կարողանան ավելի մեծ զարգացում ունենա եւ այսօրվա հիմնական ժապավենի կտրելը դա հավատքի, վստահության, հույսի ժապավեն էր, որ մենք այսօր այդ ժապավենը կտրեցինք։ Իսկ մյուսը լիարժեք, ես տիրապետում եմ ձերս փուլսի վրա եւ տնտեսությունը, եւ ժողովուրդը, եւ զարգացումը, եւ անկումը, որ ոնց որ 2009 թվականին ասում, որ պետք է արտոնություն արդյուն տրվի մարդկանց, ոչ թե հարկերը բարձացվի, ավելի խեղճացնեն, ավելի խեղդեն, այլ ընդհակառակ ավելի թույլատնել, որ մարդիկ կարողանան աշխատել, ապրել։ Եվ տեսակ արդյունքում 2009-ին ասածս եկավ այնպես, որ բացած եւ փակած կազմակերպությունը գործարանները 15300 փակվել են։ Իսկ այսօր մենք ես դեկտեմբերի 2-ին հանձնարարեցի իմ կուսակցության տնտեսագետին, որ հավաքվել, ստեղծել, քննարկել իրավիճակը եւ տեղյակ պահել։ Եվ նորից հանձնարարեցի, որ ասենք թե մի քան օր առաջ, որը նույնպես ներկայացա Մելքումյան ԱԴ ֆինանսներով, մեր Վարգաճ Հայաստան կուսակցության անդամներով, որ արդեն փաթեթը պատրաստ էր, որ այսինքն դրամը արժե զրկում է, ինչ քայլեր պետք է կատարվեր, որ արդեն փաթեթը պատրաստ էր, եւ ես իմ կուսակցության հանձնարարեցի, որ արդեն այդ նիստ հավիրեն, հավաքեն ստորագրությունները, եւ նիստը հավիրվեց, եւ երեք հական ուժեր նորպես միավորվեցին, եւ իհարկե եւ հանրապետական կուսակցությունը միավորվեց, եւ հիմնականը հարցատումը դրեցին, որ առանց մեկնաբանման, առանց դրագրողերի մենք ձևական բաներ հետևից չենք ընկնում, քանի որ այս խոճապը կար, մենք համաձայնություն տվեցինք եւ իհարկե քննարկվեց, եւ տեսնելով շարժուր քննարկումներ էր եղել եւ բոլոր կուսակցությունից ամենանվիրյալները, ամենաբանիմաց պիտանի մարդիկ, ովքեր տնտեսությունը տիրապետում են, իրոք շատ հետաքրքիր քննարկումներ էր եղել, որը դա ողջունել եւ ընդհանրապես միշտ պետք է լինի։ Միայն այդ քննարկման ժամանակ, որը դեռն փակ էր, եղել էր ոչ թե կուսակցության պատկանելություն, դարպես կապ չի ունեցել, այլ կապ ունեցե տվյալ իրավիճակը, ժողովրդի խուճապը, դրամի արժե զրկումը, եւ որոնք բոլորն էլ ասում են արժանի մարդիկ, գրագետ մարդիկ, պիտանի մարդիկ, նվիրյալ երկրին, որոնք ամեն մեկ իր տեսակետը հայտնել է եւ ներկայացրել է։ Այդպես պետք է լինի բոլոր հարցերի շուրջ, ոչ թե դնեն տարբերություն, ով որ կուսակցությունից է, իշխանական ոչ, այլ հիմնական խնդիրը հարցը եւ դրա լուծումը, եւ ամեն ինչ շատ լավ կլինի։ Կառավարության ղեկավարը նոր հյուրանոցային համալիրի բացումը առաջին հերթին կարևորում է օտարերկրյա ներդրումների տեսանկյունից։ Նախ ես շատ ուրախ եմ, որ մեր երկրում արդեն այսօր ունենք նման բարձրակարգ հյուրանոց, որը իրոք ቱրիզմին շատ կնպաստի, եւ ես որպես վարչապետ շատ ուրախ եմ, որ Մեծ Բրիտանիայի քաղաքացիները ներդրում են իրականացնում Հայաստանում, եւ ամենակարևորը, որ ես հարցը ուղեցի, նպատակը ինքն ասած, որ մենք Հայաստանի ապագան շատ լավ ենք տեսնում, դա իրոք մեծ նվաճում է մեզ համար, եւ ես նաեւ ուրախ եմ իրոք, որ մեր երկրում օտարերկրյա ներդրումները ունեն մեծ շարունակական են լինում, եւ նաեւ Գագիկ Ծառուկյանին շնորհակալ ենք, որ
նաև իրեն վստահելով իր գործընկերը այդպեսի մեզ ներդրում է իրականացրել մեր երկրում։ Մյուս կողմից էլ վարչապետը խոստովանում է, մուլտիգրանտ հյուրանոցային համալիրի առկայությունը հետայսու թույլ կտա ամենաբարձր մակարդակով կազմակերպել ամենատարբեր միջազգային հնչեղության միջոցառումներ, իսկ առաջիկա պետական ու պաշտոնական այցերի ժամանակ հյուրընկալել ամենաբարձրաստիճան պաշտոնյաների։ Ես շնորհավորում եմ բոլորիս նման բարձրակարգ հյուրանոցի առկայությունը մեր երկրում։ Դա իրոք մեզ համար մեծ նվաճում է և նպաստում է ապագա բոլոր ներդրողների համար։ Ես միշտ իհարկե այդ մասով կարծես թե կաշկանդված եմ եղել, ասել եմ, որ եթե մեր վարչապետները, մեր գործընկերները այցելել են նույն Եվրասիական տնտեսական միության շրջանակներում Հայաստան, մենք որտեղ պետք է հասկանանք նման խորհրդակցություններ, քանի որ ես եղել եմ այդ երկրներում, իրոք կան շատ շքեղ դահլիճներ, որտեղ որ մենք հանդիպում ենք մեր գործընկերների հետ և քննարկում ենք մեր ապագա գործերի մասին, մեր անելիքների մասին։ Իմ ամեն դեպքում սա մեծ հնարավորություն է և անպայման այս հնարավորությունից կօգտվենք։ Պատասխանատվության ամենաբարձր աստիճան քրտնաջան աշխատանք ու դրանց միախառնված կանացի հոգատարություն։ Ահա այս ամենի արդյունքում է ծնվում այն հիացական վերաբերմունքը, որ ձևավորվում է հյուրանոցի այցելուների մեջ։ Ջավահիր Ծառուկյանը կանացի նրբանկատությամբ ու սրտացավությամբ է հետևել նախագծի կյանքի կոչմանը։ Ծառուկյանների ընտանիքին և պետք է նշել, որ Տիկին Ջավահիրի դերակատարումն էր այս գործում շատ մեծ է, որովհետև նա ինչպես հյուրընկալ տանտիկի այս ամենի հարցում շատ մեծ երանգությունք է հավել, որպեսզի ի վերջո այսօր լինի շատ ջերմ, անմիջական և ընտանեկան լինի նրանք։ Ես շատ ուրախ եմ, որովհետև այս համալիրը հենց այնպես կառուցված չի, այստեղ դրված է մեծ հոգի, մեծ էմոցիա, որպիսի այն կարողանա դառնալ ջերմ և հյուրընկալ մի օջախ բոլոր հյուրերի համար, և կրկնակի անգամ ուրախ եմ իհարկե, որ ներդրումները կատարվել են մեր հայրենիքում և կառույցի վրա աշխատել են հայ մասնագետները, հայ ճարտարապետները և հայ շինարարները, և թող տա Աստված, որ նմանատիպ կառույցների թիվը մեր երկրում էլ ավելի շատանա օրեցօր, և մեր լավագույն մասնագետները մնան, աշխատեն և արարեն մեր երկրում, մեր երկիրը շենացնեն։ Հիրավի հյուրանոցային համալիրի նախագահական համարները թույլ կտան պատվով ընդունել Հայաստան եկած ամենաբարձրաստիճան հյուրերին։ Քայլ դեպի շքեղության ու հարմարավետության աշխարհ, որտեղ մշտապես առկա է հյուրընկալության ամենաբարձր մակարդակը։ Թերևս այսպես կարելի է բնորոշել այն տպավորությունը, որ ստանում են հյուրերը։ Գործարարներն ու մեր երկրում հավատարմագրված դեսպանները ևս տպավորված են տեսածից։ Я считаю, что это очень солидное сооружение, очень высокого класса, которое понравится наверняка гостям, которые тут будут останавливаться. Тут все удобно, все приспособлено. Считаю, что это гостиница высочайшего класса. Впечатление очень прекрасное. Посмотрел самый главный конференц-зал. Это действительно впечатляет. И я думаю, что это место, где можно проводить большие конференции, большие встречи. Это прекрасно, что такая гостиница, такой отель открылся в Ереване. Замысел проекта, наверное, все-таки даже Гарик Николаевич Царюкян. А вот у меня сразу мысль такая, все-таки талантливый человек, он во всем талантливый, и в том числе и в этом. Здесь действительно со вкусом, с интересом сделано все, и очень важно функционально. Уже есть где становиться главам государств, лидером, значит, премьер-министром. Я думаю, что вот здесь сегодня присутствует ряд послов, и я думаю, сразу все возьмем на заметку для того, чтобы можно было сразу предложить нашим главам государств приехать остановиться, где можно не только серьезно поработать, но и потом отдохнуть. Прекрасная гостиница самая и совершенно самая, очень современная, так пока. Кажется, самая современная гостиница со всеми удобствами. Я думаю, что гости, которые здесь будут оставаться и проживать, конечно, для них это доставляет большое удовольствие. Так что я и уже поздравил хозяина самого господина Царукяна. First of all, I would like to thank. Նախ և առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել հյուրանոցի սեփականատիրոջը, պարոն Գագիկ Ծառուկյանին, այսպիսի ինքնատիպ նախաձեռնություն իրականացնելու համար։ Իրոք անչափ տպավորված եմ և ուրախ, որ Հայաստանում նման բարձր մակարդակի հյուրանոց կա։ Հայերն էլ պետք է հպարտանան, որ իրենց երկրում նման շքեղ կառույց կա։
It's a very high standard of hotel. Սա իրոք շատ բարձր չափորոշիչներ ունեցող հյուրանոց է։ Շնորհավորում եմ պարոն Գագիկ Ծառուկյանին, որ կարողացել է նման հիասքանչ համալիր կառուցել Հայաստանում։ Այսուհետ ես իմ բոլոր բարձրակարգ հյուրերին ուղեկցելու եմ հենց այս հյուրանոց։ This kind of hotel in Armenia. Շատ բարձր մագարտակով է ամեն ինչ պատրաստված, շատ գեղեցիկ է, շատ ճաշակով է, այնպես որ ասենք ցանկացած կարգի հյուր բարձրակարգի նկատմամբ ունեմ, ասենք կարող ես ազատ հրավիրել եւ վստահ լինել, որ իրոք գոգ վերադառնա եւ բավարարված կլինի բոլոր պայմաններից։ Իշքան շատ նման կառույցներ ունենանք, եկան բնականաբար մեր տուրիստների համար շատ հաճելի կլինի։ Շատ ուրախ եմ, որ այսօր այս նմանատիպ կառույցն ենք մենք Հայաստանի Հանրապետությունում։ Շատ երկրներ եմ ես շրջել, տեսել եմ, բայց նմանատիպ գեղեցիկ կառույց չեմ տեսել։ Հպարտանալ կարելի է, որ մեր երկրում նման կառույց կառուցվեց։ Ձեր հյուրերին կբերեք այստեղ։ Իհարկե կբերեմ։ Ամենաշատ ինչ է դուր եկավ օրինակ։ Ամեն ինչը, որևէ պակաս բան չեմ տեսնում ես։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում բացվեց իսկապես նմանություն ունեցող Պերճաշուկ 5 աստղանի ստանդարտներին համապատասխանող հյուրանոցային համալիր։ Ես կարծում եմ եւ վստահ եմ, որ մեր հյուրանոցային համալիրը կգողացնի նույնիսկ ամենաքմահաճ հաճախորդներին եւ յուրաքանչյուր ոք, ով կայցելի մեր հյուրանոցային համալիր, իրեն կզգա իսկապես ինչպես իր տանը։ Պերճաշուկ կահավորմամբ 82 սենյակներ ու 6 հարմարավետ քոթեջներ, բարձր տեխնոլոգիաներով հագեցած կոնֆերանս դահլիճներ որպես հանդիպումների հաջողության իսկական գրավական։ Հյուրանոցում առկային ծխողների ու չծխողների համար նախատեսված մասնաշենքեր, մի խոսքով արված է ամեն ինչ ձեր այցելությունն ավելի հարմարավետ ու հաճելի դարձնելու համար։ Մուլտիգրանդ հյուրանոցն առաջարկում է 24 ժամյա սենյակային ծառայություն, շուրջօրյա ալակարտ ռեստորան, ջազի հիանալի ակում, ամեն շաբաթյան օրացվող ծրագրով, սիգար բար, ժամանակին համահունչ կահավորված մարզասրահ, այստեղ միանգամից աչքի է զառնում վերջին սարքավորումներով համալրված սպա կենտրոնը, մուտ գործելու առաջին իսկ գրոպեներից կմոռանաք ձեր հանգիստը խոչընդոտող ամեն ինչի մասին, իսկ մասնագետները կվերականգնեն ձեր հոգու ու մարմնի ներդաշնակությունը։ Հաշանգրիլա X-ո խաղատոնը Մուլտիգրանդ հյուրանոցում քաղաքի ամենապատկառելի ժամանցային վայրերից է, որը համապատասխանում է սպասարկման եւ անվտանգության միջազգային չափանիշներին։ Այս ամենի արդյունքում Մուլտիգրանդ հյուրանոցային համալիրի հյուրերին մնում են միայն հիացմունքի խոսքեր ասել, շնորհավորել հյուրանոցի բացման արդիվ ու տոնական երեկոն շարունակել, ոչ միայն ուժ երեկոն։